Երեխաներին բերել են, որ ասեին Պուտինը մեր պապան է։ ԱԻՄ նախագահ Պարոյր Հայրիկյանը այդպես է մեկնաբանել Հայաստանի կոմունիստական կուսակցության մայիս 1-յան շքերթին մի խումբ երեխաների ներկայությունը։ Նրա կարծիքով հայ կոմունիստները այսօր ոչ մի գաղափարական կապ չունեն ներկայիս Ռուսաստանի հետ։ Կոմունիստը, եթե ժամանակին պայքարում էր կոմունիստական Ռուսաստանին միանալու համար, հասկանալի էր, չէ, գաղափարախոսական բան կար։ Այ կոմունիստիկ։ Պուտինի մեջ դու ինչ ես գտել։ Պուտինի կոմունիստ չի։ Սփյուռքահայ եւ հայաստանյան ԶԼՄ-ների խնդիրները միանգամայն տարբեր են։ Այսօր մամուլի ազատության օրվան ընդառաջ հայտարարեց իրանահայ լրագրող Ռուբիկ Մինասյանը։ Նրա խոսքերով Սփյուռքի համայնքներում հայկական ԶԼՄ-ները ենթակա են տվյալ երկրի սահմանափակումներին եւ խիստ կուսակցականացված են։ Նման լրատվամիջոցներում ոչ կուսակցական աշխատող չի կարող լինել։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ներկայացրած աղմկահարույց բացահայտումների հետ կապված այսօր անակնկալ այցելել է Բյուրեղավանի երեխաների խնամքի եւ պաշտպանության գիշերօթիկ հաստատություն։ Պաշտպանի գրասենյակը հաստատությունում բացահայտել է ժամկետանց սնունդ եւ սննդի պահման պայմանների խախտումներ։ Եթե մի բան կապված է երեխաների հետ, ո՞նց կարելի է նման վերաբերմունք ցավել։ Արարատի մարզի Դարբնիկ համայնքի երեխաներն իրենց խաբված են զգում։ Այս մասին ահազանգում են իրենք փոքրիկները։ 5-ամյա Յուրան դժգոհում է, որ մանկապարտեզի ղեկավարությունը իրենց խոստում է տվել, որը սակայն այդպես էլ չի կատարել։ Ասել է ձմեռը թողանցնի, ամառը գա կբացենք, բայց ամառը եկել չեն բացում։ Դեվիդ Դորֆմանի անվան ամերիկյան Պարի թատրոնը հիացած է Հայաստանով։ Արդեն մի քանի օր է թատրոնը Հայաստանում է եւ մինչեւ մայիսի 6-ը հանդես կգա հայ հանդիսատեսի առաջ։ Այսօր Պարային խմբի ղեկավար Դորֆմանը եւ Հայաստանում Ամերիկայի դեսպան Ջոն Հեֆերնը հանդիպել են լրագրողներին։ Հայաստանում գտնվելը մեզ համար երազանքի նման մի բան էր։ Այսօր մենք պետք է սովորենք հայկական պարային կատարումներ, ուստի չափազանց հուզված ենք։ Բարի երեկո, դուք դիտում եք Ամեկ+-ի Այգ++ հաղորդումը։ Քաղաքագետ նախագահի նախկին թեկնածու Անդրեաս Ղուկասյանի կարծիքով խորհրդարանական ընդդիմությունը ազգային ժողովի նախագահի ընտրություններում անկարողություն ցուցաբերեց, այդպիսով կորցնելով հանրության վստահությունը։ Ըստ նրա, այն քաղաքական ուժերը, որոնք մինչ այդ պնդում էին, որ երկրում համակարգային բարեփոխումներ իրականացնելու հնարան կարող են դառնալ, իրականում այդպիսի որակ չունեն։ Տեսանելի է, որ այն կադրային փոփոխությունները, որոնք կատարվում են թե կառավարությունում եւ թե ազգային ժողովում, չեն համապատասխանում հանրության սպասումներին, ասում է Անդրեաս Ղուկասյանը։ Մեկ այլ քաղաքագետ Աղասի Ենոքյանը մեկնաբանելով հանրապետական կուսակցության մտադրությունը իշխել եւս 10 տարի նշել է, կամ այդտեղ մի փոքր պարծենկոտություն կա, կամ մտադրություն ներկա ՀՀԿ-ն դարձնել մի այնպիսի կառույց, ինչպիսին էր խորհրդային տարիներին կոմունիստական կուսակցությունը։ Ինչով է պարծենում ՀՀԿ-ն, այդ հարցին պատասխանելով Աղասի Ենոքյանը ասել է. Պարծենում են նրա համար, որ կարողացան առանց այլ կուսակցությունների կառավարություն կազմել, նրանով, որ կարողացան իրենց կուսակցությամբ հանգիստ կազմակերպել ազգային ժողովի նախագահի ընտրությունները, ասում է Աղասի Ենոքյանը։ Ուկրաինայի ներքին գործերի նախարար Արսեն Ավակովը հայտնել է Սլավյանսկ քաղաքում հատուկ գործողության ընթացքում մահացած 1 օդաչոյի եւ մի քանի վիրավորների մասին։ Սլավյանսկի ռուսամետ ինքնապաշտպանական ջոկատների ներկայացուցիչները նույնպես հայտնել են ուժայինների կողմից քաղաքում սկսված հատուկ գործողության ակտիվ փուլի հետևանքով առաջին զոհերի մասին։ Իսկ Ստամբուլ քաղաքում ցուցարարների եւ ոստիկանների միջև բախումների հետևանքով 90 մարդ է վիրավորվել, այդ թվում 19 ոստիկան։ Օրվա լրահոսը։ Ուկրաինական Սլավյանսկ քաղաքը ամբողջությամբ շրջափակված է, կրակոցներն ու պայթյունները չեն դադարում, ամեն րոպե իրավիճակը փոխվում է։ Ուկրաինական բանակը իր վերահսկողության տակ է վերցրել գրեթե ամբողջ Սլավյանսկը։ Երկրի ներքին գործերի նախարարության ղեկավարը հայտարարել է, որ Սլավյանսկում փորձում են պատանդներին ազատել գրավված պետական շենքերը, ետ վերցնել ու զինաթափել զինված խմբերին։ Դեպքերին հետևող քաղաքագետ Դավիթ Շահնազարյանը կարծում է, որ Ուկրաինան դեռ շատ մեղմ է վարվում, ավելի կտրուկ եւ կոպիտ քայլերի պետք է դիմել։ Բոլոր այն կոչ անողներին, որոնք Ուկրաինայի տարածքային ամբողջականությունն են խախտում, նրանք պետք է ենթարկվեն քրեական պատասխանատվությամբ։
ռուսական դրոշներով քայլողները պետք է ենթարկվեն պատասխանատվությամբ եւ դիմադրության դեպքում ամենակոշտ ձևով պետք է նրանց դեմ զենք կիրառել։ Ու չնայած լարված իրադրությանը ու ամեն պահ թեժացող մարտերին ամեն ինչ կվերջանա հօգուտ Ուկրաինայի, վստահ է Դավիթ Շահնազարյանը։ Ուկրաինան կլինի ազատ պետություն ու եվրոպական ընտանիքի մաս կկազմի։ Քաղաքագետ Դավիթ Շահնազարյանը կարծում է, որ Ռուսաստանն իր առաջ հստակ խնդիր է դրել ցույց տալ աշխարհին, որ Ուկրաինան չկայացած պետություն է։ Ներկայիս օրինական իշխանություններին հեռացնել կամ փորձել բերել այնպիսի իշխանություններ, որոնք Պուտինի հլու կամակատարները կլինեն, ինչպես օրինակ Հայաստանի իշխանություններն են։ Նա համոզված է Ռուսաստանը իր նպատակին չի հասնի, ձախողումն ակնհայտ է։ Սա Ռուսաստանի եւ Պուտինյան ռեժիմի կործանումն է։ Հաջորդ թիրախը լինելու է մեր տարածաշրջանը։ Մեր տարածաշրջանում Ռուսաստանի քայլերը կանխելու համար ըստ Դավիթ Շահնազարյանի ոտքի պետք է կանգնի հասարակությունը Ուկրաինայի օրինակով։ Երկրապահը չպետք է զբաղվի քաղաքականությամբ, խոստովանում են հենց իրենք երկրապահ կամավորական միավորման անդամները։ Դեռ հələ որ Հայաստանը պատերազմական իրավիճակի մեջ է։ Փողոց դուրս գալ իմ կարծիքով չարժի։ Ազատամարտիկների ռազմադաշտային խորհուրդ կոչվող կառույցը դեռ նախորդ տարվանից պահանջում էր Սերժ Սարգսյանի հրաժարականը եւ սպառնում հեղափոխություն իրականացնել։ Մինչդեռ երկրապահները լսել անգամ չեն ուզում Սերժ Սարգսյանի հրաժարականի մասին։ Ոչ, ես Սերժ Սարգսյանը մեր մարտական ընկերն եղա, ես ոնց կլինի դա, թող այդ մարդը աշխատի մեր ճգնաժամից դուրս անի հայ ժողովուրդը։ Խնդիրները պետք է քաղաքակիրթ ձևով լուծել, լինեն դրանք սոցիալական թե քաղաքական։ Փողոցում պայքարող ազատամարտիկներին հորդորում է պահեստազորի գեներալ-մայոր Սամվել Սաֆարյանը։ Իրոք չի կարելի սոցիալական ինչ-որ խնդիրների վրա փորձել կառուցել մի բան, չէ որ մենք հաղթել ենք այն առումով, որ եղել ենք միասնական։ Ազատամարտիկ Ուսուփ Սարհանգյանը բազմամարդ ընտանիքի հայր է, բնակարանային խնդիր ունի, անգամ թոշակ չի ստանում, այդուհանդերձ կառավարությունից բողոքել չի պատրաստվում։ Ոնց է ձեր ապրուստը հոգում։ Դա ապրուստը գոյատևում ենք էլի, գյուղացի մարդ ենք, ժողովուրդ ենք եկել։ Իսկ ազատամարտիկ Գերասիմ Գասպարյանն էլ հուշում է, ազատամարտիկների սոցիալական խնդիրները պետք է կարգավորվեն օրենքով։ Բարձրաձայն էլ փողոցում պետք չէ, բայց ազգային ժողով կամ կառավարություն կարելի է ներկայացնել։ Կայուն աշխատանք, բարձր աշխատավարձ եւ մի քանի միլիոն դրամ բանկային հաշիվ ունենալու պարագայում անգամ քաղաքացին ապահովագրված չէ մեր երկրում, վստահեցնում է Զարա Մուրադյանը։ Ապրիլի 11-ին անսպասելի ես զանգ եմ ստանում բանկից, որտեղ հաշիվ ունեմ, HSBC բանկից։ Բանկի աշխատող ասում է. Տիկին Մուրադյան, գիտեք, ձեր հաշվի վրա կալանք է դրված։ Բանկ այցելելով Տիկին Մուրադյանը ստանում է դատական ակտերի հարկադիր կատարման ծառայության փաստաթուղթը եւ կալանքի չափը։ 10,000-ի, բայց ինձ ասեցին, որ ես չեմ կարող ոչ մի շարժ անեմ իմ գումարների հետ։ Ես այդ թղթով գնացի դհակ։ Հարկադիր ծառայությունից նրան պարզաբանում են, որ կալանքի պատճառը 1 տարի առաջ ավտոճանապարհային երթևեկության կանոնները խախտելն է եւ դրա դիմաց տուգանք չվճարելը։ 5000-ը խախտման համար, իսկ 5000-ն էլ ԴՀԿ-ի ծառայության աշխատանքի գինը։ Տիկին Մուրադյանը տուգանքը չի վճարել այն պարզ պատճառով, որ ոստիկանությունից երբևէ համապատասխան ծանուցում չի ստացել։ Փաստորեն ես պատժվել եմ մի բանի համար, որից տեղյակ չեմ։ Ոստիկանությունում ընդունել են, որ մեղքն իրենցն է եւ քաղաքացուն առաջարկել են տեղում մուծել երթևեկության կանոնների խախտման 5000 դրամ տուգանքը, խոստանալով, որ թյուրիմացությունը իրեն կհարթեն, իսկ քաղաքացին կազատվի հարկադիր ծառայության 5000 դրամ վճարից եւ կալանքի որոշումից։ Տուգանքը վճարելուց 2 շաբաթ անց հերթական բանկային գործընթացի ժամանակ Զարա Մուրադյանին տեղեկացնում է, որ նրա նկատմամբ կալանքի որոշումը հանված չէ։ Դեռ ավելին, քաղաքացու անունից ֆինանսական որևէ գործարք չի կարող իրականացվել։ Ասի պատճառը, ասեց, մինչև ԴՀԿ-ի պարտքը չփակեք, դուք չեք կարող ոչ մի գործարք անել։ Ես սկզբունքորեն չմուծեցի ԴՀԿ-ի 5000-ը, որտեվ ես համարում եմ, որ սա անօրինություն է։ Համաձայն նոր օրենքի դատական ակտերի հարկադիր կատարման ծառայությունը կարող է առանց դատարանի որոշմամբ կալանքի տակ վերցնել անձի սեփականությունը։ Եթե տոնական օրերից հետո պարզվի, որ իր հաշվի համարից հարկադիր ծառայությունը բռնագանձել է 5000 դրամը, ապա Տիկին Մուրադյանը պատրաստվում է դիմել դատարան։ Երևանի պետական համալսարանի պահակախմբի 70 անդամներից ընդամենը 14-ն է շարունակում աշխատել։ Մնացյալը չեն ցանկանում համագործակցել Լեգիոն կազմակերպության հետ, որին մայիսի 1-ից վստահվել է բուհի անվտանգության ապահովումը։ Փողի պակասը 60000, բոլորս չէ որ ընտանիք են պահում, 60000-ը ոչ մեկ չի պահի ընտանիք։ Տարիքային ցենզել է կամ մեր մեջ։ Նրանք, ովքեր համաձայնվել են աշխատել, հուսով են, որ աշխատավարձը իրենց կգոհացնի։ Ցածր չի լինի, ինչքան որ է ստացել եմ, եթե ոչ բարձր։
Լեգիոն կազմակերպությունում աշխատելու համար անվտանգության աշխատակիցները պետք է ստանան արտոնագիր, դասընթացների համար վճարելով 25,000 դրամ։ Հետագայում ասում են ինչ որ պետք է 150,000 է հասնում ընդհանուր գումարը լիցենզիայի։ Ոչ մեկ չգնա։ Լեգիոն կազմակերպության անվտանգության գործադիր տնօրենն այլ պատճառ է տեսնում պահակների իրենց համագործակցության առաջարկը մերժելու մեջ։ Փաստացի մարդիկ կան, փաստացի անուններով եւ այլն, որ իրանց հրահանգավորել են, ասենց ասեմ, իրանց դրթել են այս քայլին, որ չմոտիկանան, մեզ չդիմեն։ Մայրբուհի պահակախմբի հետ կապված պատմությունը չի շրջանցել նաև ուսանողներին։ Նրանք արդեն մի քանի օր է քննարկում են այս հարցը, մանավանդ որ շուտով համալսարան մտնելու են միայն էլեկտրոնային քարտով։ Չեմ երաշխավորում, որ դրանք չեն գոյացնի հերթեր, իսկ հերթերի գոյացան դեպքում կարծում եմ միայն մենք կտուժենք։ Ես սովորել եմ այս պահակներ, ես դեմ եմ, որ ընդհանրապես չոր ուրիշ պահակներ կան։ Լեգիոնի ներկայացուցիչը հակադարձում է, թե մեկ ամիս անց Կերևան նախկինները, թե իրենք են ավելի լավ աշխատում։ Կոտայքի մարզի Հատիս համայնքի բնակիչների եկամտի միակ աղբյուրը անասնապահությունն է, ապրում են օրվա կաթը վաճառելով։ Երկու հատ կողմ ունենք, կթում ենք, ազիվանձնում ենք, պապիրոզի պիսոքի փող առնում։ Վարուցանքի մասին այստեղ անգամ չեն էլ մտածում, ոռոգման ջուր չունեն։ Տարածքում հազվադեպ հացահատիկային կուլտուրաներ են աճեցնում, հույսը դնելով հնարավոր առատ տեղումների վրա։ Անձրև եկավ, բերք ստանանք, չեկավ, չենք ստանալ։ Նախանցած տարին թափեր չեղավ, ցամազներ չկարացանք հավաքել։ Ջուրն առհասարակ համայնքի գլխավոր խնդիրն է, քանի որ բարձրադիր գոտի է, ջուրը վերև չի հասնում։ Համայնքի ղեկավարը հիշում է նախկինում փորձեր արվել են ջրի խնդիրը լուծելու համար, բայց ապարդյուն։ Վերևը լիճ կա, այդ լիճում կոմունիստների վաղտ ցանց քաշված, ոռոգման ցանց։ Իսկ այդ լիճը չպահեր ջուր, դες մնացինք առանց ջուր։ Խմելու ջուրն էլ շատ վատ է։ Այս պայմաններում գյուղը չի զարգանում, մանկան ճիչ էլ հազվադեպ է լսվում։ Մանկապարտեզ չունենք, լարու 45 աշակերտ է դպրոցում։ Առաջինը 2 աշակերտ, 14-րդը մի աշակերտ, դες ոնց կլինի։ Կոմպլեկտավորում են դասարանում։ Այս պայմանները տեսնելով երիտասարդությունը չի ամուսնանում։ Անկախ խնդիրներից գյուղն աշխուժանում է օրերը տաքանալուն պես, քանի որ մեծ մասը իրենց տները տաքացնելու համար ի վիճակի չէ վառելիք ձեռք բերել։ Ոչխարի վատարով, կովի վատարով փռնում ենք, չորցնում ենք, տաքացնում ենք։ Արդեն երկար տարիներ է ինչ Հատիսի բնակիչների երազանքը մեկն է՝ անձրևը կրկին հուսախապչանի, որ հացահատիկի սերմացուի համար վերցված վարկը կրկին չմնա օդից կախ։ 2010 թվականից սկսած Հայաստանում հեռուստատեսային հաճախականությունների համար մրցույթներ այլևս չեն անցկացվում։ Պաշտոնական պատճառաբանությունը այն է, որ մեր երկիրն անցնում է թվային հեռարձակման եւ այդ պայմաններում ազատ հաճախականությունների քանակը անհամեմատ շատ է լինելու եւ հեռարձակման արտոնագիր տրամադրելու կարգը բոլորովին այլ կլինի։ Հաշվի առնելով այդ ամենը, որոշ հեռուստաընկերություններ մրցույթի չեն կարողացել դիմել։ Հիմա նրանց արտոնագրի ժամկետը սպառվում է եւ այդ հեռուստաընկերությունների ճակատագիրը անորոշ է։ Օրվա գլխավոր թեման։ 2015 թվականի հուլիսի 2-րդ եռամսյակին արդեն Հայաստանում ամբողջությամբ պետք է լինի թվային հեռարձակում։ Այս գործընթացն է պատճառներից մեկը, որ երկար ժամանակ հեռուստահաճախականությունների մրցույթ չի անցկացվում։ Վերջին անգամ հեռուստատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովը մրցույթ անցկացրել է 2010 թվականին։ Թվայնացումը հեշտությամբ տանում է ամբողջ լրատվադաշտի, հեռուստալրատվադաշտի կոմերցիալիզացմանը, եթե հակակշռող մեխանիզմները չեն աշխատում։ Պարոն Ղազարյանի կարծիքով հակակշռող մեխանիզմներից մեկը մրցակցային պայմանների տրամադրումն էր, ինչը գոյություն չի ունեցել։ Արդյունքում ըստ նրա այժմ ունենք ու թվայնացումից հետո էլ կունենանք 18 հեռուստաընկերություն, որոնք հաղթել են ոչ թե բազմակարծություն ապահովող չափանիշներով, այլև ֆինանսական ծառակշիռ փաթեթով։ Մինչև հիմա որևէ ողջամիտ բացատրություն չի տրվել, թե ինչու է սահմանվել գործել լրատվամիջոցները միայն 18։ Գոնե մենք գիտենք, որ դա չի բխում հաճախությունների սղության դոկտրինից, որովհետև այդ դոկտրինը արդեն անետանում է թվային տեխնոլոգիաների ի հայտ գալով։ Առավել բարդ իրավիճակում են հայտնվել մարզային հեռուստաընկերությունները։ Նրանք գործում են անալոգային հեռուստահաճախականությամբ, իսկ երկարաձգված լիցենզիաների ժամկետը դարձյալ լրանում է 2015 թվականի ամռանը։ Միայն Լոռու մարզում ներկայումս անալոգային հեռարձակմամբ գործում է 5 հեռուստաընկերություն, որոնք հեռուստատեսության եւ ռադիոյի ազգային հանձնաժողովի մրցույթում լիցենզիա չեն ստացել։ Նրանց ճակատագիրը թվային հեռարձակման անցնելուց հետո անհայտ է մնում։ Չեմ կարծում, որ մեր պետությունը եւ մարդիկ, որոնք կոնկրետ կանոնակարգում են այս ոլորտի խնդիրները, հենց այնպես կասեն, վեր կացեք, փակեք ձեր
դռները, ամեն ինչ դեննետեք, դուք մեզ պետք չեք։ Գուցե իրենց պետք չենք, բայց որ ազգաբնակչությունը ունի մեր կարիքը, մեր պահանջը, դրանում ոչ մի խոսք։ Հիշեցնենք, որ 2010 թվականին կայացած հեռուստահաճախականությունների մրցույթներում յուրաքանչյուր մարզից միայն 1 հեռուստաընկերություն է լիցենզիա ստացել։ Թվային հեռարձակման անցնելու համար անհրաժեշտ սարքավորումների գնման եւ տեղադրման համար այս տարվա հունվարին պայմանագիր է կնքվել շվեդական Ericsson ընկերության հետ։ Թեև թվայնացման գործընթացի համար Ericsson-ի հետ կնքված պայմանագրով 10.6 միլիոն դոլար է ներդրվելու, սակայն մինչ օրս որևէ կոնկրետ քայլ չի կատարվել, որը կհամոզի հեռուստաընկերություններին, թե սահմանված ժամկետներում գործընթացը ավարտին կհասցվի։ Թվայնացման մասին վերջին պաշտոնական հայտարարությունն արվել է անցած տարվա ամռանը։ Կառավարությունը որոշել էր հետաձգել թվայնացման գործընթացը մինչև 2015 թվականի երկրորդ եռամսյակը։ Հայաստանում դժվար թե լինի որևէ մասնագետ, որը կհավատա, որ 1 տարուց մեզանում կլինի թվային հեռուստատեսային ազդանշանի հեռարձակում եւ ընդունում։ Չկա նաև որևէ շարքային քաղաքացի, որը գիտի, թե ինչ է դա նշանակում։ Թերահավատության պատճառն այն է, որ ոչ պետությունը, ոչ էլ հեռուստաընկերությունները դրա համար անհրաժեշտ գումարներ չունեն, բայց դա գոնե տեսականորեն հաղթահարելի խոչընդոտ է։ Ավելի կարևոր է, որ այս սոցիալական վիճակում մեր հեռուստատողներից շատերը հնարավորություն չունեն 1 տարում նոր հեռուստացույց գնելու։ Կառավարության հայեցակարգով սոցիալապես անապահով 150,000 ընտանիքների համար թվային կցորդ դեկոդեր է գնվելու, սակայն համենայն դեպս այս տարվա բյուջեով դա նախատեսված չէ։ Եվ ամենակարևորը, առայժմ որևէ նախանշան չկա, որ թվայնացման արդյունքում հեռարձակման արտոնագիր ստանալը կհեշտանա։ Չնայած կյանքը առաջ է գնում եւ ինտերնետ հեռարձակումը գուցե ինչ-որ չափով լուծում է առաջացած խնդիրները։ Այդ առումով թե կառավարությունը եւ թե հեռուստաընկերությունները կանգնել են նոր մարտահրավերների առաջ։ Ամեկ+-ի զրուցակիցն է Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը։ Պարոն Մելիքյան, արդյոք այսօր առաջվա պես ակտուալ է, արդիական է հեռուստատեսության թվայնացման խնդիրը։ Եթե հաշվի առնենք, որ 2013 թվականին հետազոտություն անցկացվեց եւ դեռևս Հայաստանի բնակչության 80%-ի համար հեռուստատեսությունը հիմնական աղբյուրներից մեկն է ինֆորմացիայի, ապա իհարկե ակտուալ է։ Մանավանդ եթե հաշվի առնենք նաեւ, որ 1/3-ից ավելին դա չքավոր կամ աղքատ խավն է, հա, Հայաստանում, այսինքն մարդիկ ինտերնետով կարող է եւ չօգտվեն, կարող է եւ այլ ընտրանքային հնարավորություններ չունեն, այս առումով իհարկե կարեւոր է, բայց մյուս կողմից վերջին մի քանի տարվա ընթացքում իհարկե նոր մեդիաները այնպիսի զարգացում ստացան եւ այնպիսի հարթակներ ստեղծվեցին, կոնվերգենտ հարթակներ, որտեղ որ եւ տեքստային եւ աուդիովիզուալ ինֆորմացիա կա, ընդ որում այլ ընտրանքային։ Այս առումով իհարկե միգուցե մի քիչ նշանակությունը պակասում է, բայց պետք է հաշվի առնենք, որ անապահով խավ, միջին խավ, որը որ մի քանի ուրեմն աղբյուրներից է օգտվում, այս առումով շատ կարևոր է, որպեսզի այդ գործընթացը բարեհաջող ավարտվի եւ պետությունը կարողանա միջազգային այդ պարտավորությունը կատարել ժամանակին։ Մենք ունենք մտավախություններ, որ խնդիրներ կան, կարող է եւ ժամանակին չլուծվի, բայց մենք հետևելու ենք այդ գործընթացին եւ անպայման կտեղեկացնենք նաև հանրությանը։ Այս ամենը հաշվի առնելով, դուք կարծում եք, որ արտոնագիր ստանալու հեռարձակման կարգը պիտի նույնը լինի էլի Ամալյանի հանձնաժողով եւ այլն։ Դա անհապաղ պետք է փոխվի իհարկե եւ լրագրողական կազմակերպությունները նոր օրինագիծ էին ստեղծել, միգուցե այդ աշխատանքները մինչև վերջ տարված չեն, բայց անպայման կտարվեն, որովհետև մեր կազմակերպությունը նույնպես հիմա աշխատանքային խումբ է ստեղծում, որպեսզի վերջնական տեսքի բերի մի օրինագիծ, որտեղ նախատեսվում է պարզեցված լիցենզավորում։ Այսինքն ցանկացած ընկերություն պարզ ընթացակարգով լիցենզավորման մասին օրենքը այդպիսի ընթացակարգ նույնպես նախատեսում է, պետք է ստանա այդ պարզ ընթացակարգով լիցենզիան եւ դրանից հետո արդեն ինքը որոշի, թե ինչպես է այդ շուկայում հեռարձակման շուկայում գովատևելու։ Ինչպես է հեռարձակելու, դա կարող է եւ եթերային լինել, դա կարող է արբանյակային լինել, կաբելային լինել, դա արդեն ինքը հեռուստաընկերությունը իր
բովանդակությունից, ելնելով հնարավորություններից, ելնելով այդ թվում նաև ֆինանսական հնարավորություններից, ինքը կորոշի։ Եվ այդ ծանր ընթացակարգը, որը որ կար հրահին դիմելու, կարծում եմ, որ դա անհրաժեշտ չէ եւ արդեն իր դատն ապրել է։ Հեռուստատեսային եթերում խոսքի ազատության աստիճանը արդյոք չի բարձրացել վերջի 2-3 տարիների ընթացքում։ Գիտեք, ինչ որ առումով իհարկե բազմազանություն նկատվում է։ 2012 թվականի ընտրություններից հետո, խորհրդարանական ընտրություններից հետո, երբ ասենք նույն Բարգավաճ Հայաստանը այլևս իշխող կոալիցիայի մեջ չէ, դաշնակցությունը իշխող կոալիցիայի մեջ չէ, բայց ունեն հեռուստաընկերություններ, այդ կուսակցություններին ենթարկվող, այսպես ասենք, կամ իրենց հարող հեռուստաընկերություններ, որոնք որ այլ կարծիք են արտահայտում։ Եվ այս առումով ինչ-որ բազմազանություն նկատվում է, բայց մյուս կողմից դժվար է որևէ հեռուստաընկերություն համարել անկախ։ Եթերային հեռուստաընկերությունների մասին եմ խոսում, Ամեկ+-ի մասին չի խոսքը, որովհետև նրանց հիմնական մասը վերահսկվում է իշխանությունների կողմից, իսկ այդ երկու հեռուստաընկերությունները համապատասխան կուսակցությունների կողմից, եւ դժվար է պատկերացնել խիստ քննադատություն, ասենք թե այդ հեռուստաընկերությունների կողմից իրենց կուսակցությունների կամ ասենք պրոիշխանական հեռուստաընկերությունների կողմից խիստ քննադատություն նախագահի կամ վարչապետի։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցների խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի նախագահ Աշոտ Մելիքյանը։ Երևանի Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի էկոլուր միջազգային մրցույթին հաղթող է ճանաչվել Ալավերդու աշակերտական միության լրագրողների խումբը։ Մասնակիցները մրցույթին ներկայացել են իրենց պատրաստած հեկաշինության մոլուցքն աշակերտների աչքերով եւ աղտոտում են ու կողքի կանգնում տեսանյութերով։ Հպարտություն էլ է զգում, որ Ալավերդու երեխաներն էկոտուր 2014-ում հաղթում են։ Անցած տարի նույն մրցույթում գլխավոր մրցանակը կրկին Ալավերդու պատանի լրագրողներին է եղել, նախորդ տարի նրանք ներկայացրել են Այրում եւ Ճոճկան համայնքների մինչեւ գտնվող Պոչամբարի խնդիրը ու մինչեւ օրս շարունակում են հետևել շրջակայքի անվտանգության պահպանման կանոններին։ Իրենց ձեռք բերած հաջողություններով փոքրիկ լրագրողները չեն բավարարվելու։ Նաև աղբահանության վերաբերյալ նկարել ենք սոցիալական գովազդ։ Այս տարվա փետրվարի 5-ից Լոռու մարզում մեկնարկել է դպրոցականների 2013-2014 ուսումնական տարվա առարկայական օլիմպիադան, որին մասնակցել են 135 աշակերտներ։ Ինչպես միշտ լոռեցի աշակերտները հանրապետական փուլում աչքի են ընկել բնագիտական առարկաներում։ Մաթեմատիկա, ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն, ունենք նաև աշխարհագրությունից մրցանակներ։ Լոռեցի աշակերտները նաև լավ արդյունքներ են գրանցել նախնական զինպատրաստվածություն առարկայից։ Լավագույն արդյունքները ապահովել են հիմնականում ավագ դպրոցի աշակերտները։ Նախորդ տարվա համեմատ մարզի արդյունքներն այս տարի արդեն գերազանցվել են, թեև հանրապետական փուլը դեռ ավարտված չէ։ Նախորդ տարի ունենք 34 մրցանակային տեղ, սկսած առաջ կարգից մինչև գովասանագրեր։ Այս պայդրությամբ մենք արդեն ունենք 42 մրցանակ։ Ալավերդիում կայացել է «Ձեզ տեսնենք աղջիկներ» մրցույթը այս տարվա մասնակիցները Ալավերդու արհեստագործական ուսումնարանի պետական եւ եվրոպական քոլեջների աղջիկներն էին։ Ուսանողուհիները ժյուրիի կազմած ցուցակով ներկայացրել են իրենց ունակությունները։ Առավել շնորհալի են գտնվել պետական քոլեջի ուսանողուհիները, որոնց ոգևորելու են եկել համակուրսեցիները, ընկերներն ու հարազատ բարեկամները։ Նրանց հետ մենք եւս հուզվում էինք, կարծես թե մենք էլ էինք բեմում, չնայած նրանք շատ լավ ներկայացան, շատ գոհ ենք մենք, քանի որ պարապել էին ընդամենը 3 օր եւ մեկ անգամ փորձ էին արել միջոցառման եւ այդքանով սահմանափակվելով հաղթեցինք եւ գրավեցինք առաջի տեղը։ Թերություններ մենք էլ ունեինք բառային առումով, բայց թե ոչինչ մյուս տարի ավելի լավ պատրաստվենք ու կհաղթենք հաստատ։ Այս միջոցառումը կդառնա ավանդական։ Վարչապետ Հովիկ Աբրահամյանը խոստացել է խիստ լինել այն գիշերօթիկ հաստատությունների ղեկավարների նկատմամբ, ովքեր երեխաներից սնունդ են գողանում։ Հուսով եմ խստությունները կտարածվեն նաև այլ գողերի վրա։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք երկուշաբթի օրը։ Ես շատ խիստ եմ լինելու, ձեր բոլորի նկատմամբ, շատ խիստ եւ այսօր որոշում եմ կայացնելու, շատ մարդիկ չեք աշխատելու։ А хлеб кто будет взвешивать? Не беспокойся, Ионин. Делить хлеб будет шкидец.